Ստեղ ենք ապրում, հա։ Որքան ժամանակ է ապրում։ Արդեն 2 ամիս է ապրում ենք։ Ձեզ մինչ այդ ներկայացվել է, չէ՞, պահանջ, որ հեռանաք։ Պահանջ մենք ներկայացրել ենք փաստաթղթերով դե մեր կազմակերպիչները։ Հեռանալը ո՞նա, թող բերեն մեզի, ապահովեն ամեն ինչով, մենք էլ կհեռանանք։ Դե թող լը մեկը իր տունը տա, ասի արի նստի մեր տունը, մենք գանք այս պայմանում ապրենք։ Այս պայմանն էլ պայմանել չի, բայց էլի քչից էլի լավ է։ Էլի եմ կրկնում, բա մարդասիրական, իրանց մարդասիրությունը որտեղ է։ Որտեղ է մարդասիրությունը, եթե ինքը իր ազգին, հիմա ասենց, հիմա նայեն ասեն, բա դե լավ է, էլի եկան մեզ օգնեցին, մեր մարդասիրական ուրակ։ Բա ինչ օգնություն, ինչ օգնության մասին է խոսքը, այսքան եկել են, լցվել են այս խեղճ ժողովրդի վրա, գիտեն հեսա պետք է ժողովուրդը իրանց ինչ անեն, վախենում են իրանք։ Իրանք վախենում են, որ այսքան մարդ են ուղարկել, եթե իրանք չվախենային, այսքան մարդ չէին ուղարկի։ Այս մարդիկ են մեղավոր չէ, պրինցիպ, իրանք իրանց գործի համար են, իրանց աշխատանքի համար են վախենում։ Ինչ հանեցին, հանեցին քցին քուչեկը, ինչ։ Ձեզ հիմա հանեցին դուրս, որևէ տեղ հատկացնում են, ասում են գնացեք, ոչ, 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 չեն հատկացնում, ինչ աչքա հատկացնում։ Ասում են գնացեք, շո, ու գնաս, ինչ անես։ Առաջի անհրաժեշտ բաները ոնց վերցրել են, կնենց մնացել։ Քառակուսու մեջ, ես որդ եմ մնայի, տան վարձել 200,000 ա սարկել։ Ես ստույգ չգիտեմ քանի բնակիչ նա, 100-ից ավել բնակ, բայց ես ոնց նայեմ եմ, բոլոր բնակարանները փակ են։ Փրկարար ծառայության հրշեջ փրկարական մեքենաներ են եկել, ինչու են եկել։ Ես չգիտեմ, չեմ անում, ինչ են եկել, վախենում են։ Այդքան բան որ ուղարկել են, ուրեմն իրանք վախենում են ժողովրդից։ Ժողովրդից իրանք վախենում են, որովհետև իրանք ասում են ժողովրդավարական պետություն է, ժողովուրդը իրանքը բերեց, նստացրեց կառավարություն։ Դրա համար իրանք ժողովրդից վախենում են, բա չեն վախենում, որ այս 2-3 տարի հետո ժողովուրդը նորից ընտրություն պետք է լինի։ Նորից ընտրություն պետք է լինի, չեն վախենում, այսքան ժողովուրդ իրանց դեմ։ Մարդի մեկին էլ եմ եղել, այսօր էլ կա։ Ոչ մեկ։